Ինչպես տաղավանում եք հայկական մեկնաբան Հակոբ Բադալյանը, շնորհակալ եմ անչափ որ ժամանակ դեկակ։ Նախ գանք ամենակարևորից, հայտնի դարձավ, որ այո, Փաշինյանը գնալու է Պրահա, հանդիպելու է Էրդողանի հետ, բայց ի զարման բոլորի այդ հանդիպում փաստորեն երկկողմ չի լինելու, որքանով հասկացանք քառակողմ է լինելու։ Առանձին առանձին հանդիպումը հետ հանդիպումից, այո, լինում է։ Հավանական է արդյոք, որ չհայտարարված, բայց քառակողմ տարբերակով հանդիպում լինի Էրդողանի Փաշինյանի Ալիևի մասնակցությամբ։ Ես կարծում եմ, պարզապես կլինի Էրդողան Փաշինյան հանդիպում, որ ըստ որոշակի տեղեկությունների պլանավորվում էր շատ ավելի վաղ, դեռևս Սամարգանդում Շանհայի գործակցության կազմակերպության վեհաժողովին, որին Հայաստանի վարչապետը չմեկնեց հայտնի պատճառներով, հետո որոշակի փորձեր Նյու Յորքում ՄԱԿ գլխավոր ասամբլեայի շրջանակում, բայց ի վերջո համաձայնությունը կայացվել է Պրահայում Եվրոպական քաղաքական համայնքի առաջին վեհաժողովի շրջանակում հանդիպման, և չեմ կարծում, որ այդ հանդիպման ձևաչափը այլ փոփոխության ենթարկվի և միանան այլ դերակատարներ, իսկ քառակողմի առումով Միշել, Մակրոն, Փաշինյան, Ալիև ընդ որում 22 թվականի մարտի, եթե չեմ սխալվում, 4-ին թե 5-ին տեղի ունեցավ այս ձևաչափի տեսա կոնֆերանսի տարբերակով հանդիպումը Մակրոնի և Միշելի նախաձեռնությամբ, հիմա փաստորեն վիզուալ տարբերակով հաջողով է, ընդ որում այս հանդիպումը հետաքրքիր համադրություն է առաջացնում Միացյալ Նահանգների միջնորդական ջանքի ակտիվության հետ, և այս իմաստով մենք տեսնում ենք նաև, որ ընդհանուր Բլինքենի ակտիվ ներգրավմամբ է տեղի ունենում այդ միջնորդական ջանքը, և հարց է առաջանում, թե քառակողմ հանդիպումը, որ կլինի Պրահայում, որքանով է ներդաշնակ Միացյալ Նահանգների միջնորդական ջանքին և դրա բովանդակությանը, և որքանով կան տարբերություններ։ Այս հանդիպումը կարելի է կապել Փաշինյանի Գերեզյան Պալատ վերջերս մեկնելու հետ, արդյոք Մակրոնը առանձին է գործել, օրինակ գուցե ինքն է որոշակի ջանքներ դրել, որպեսզի Էրդողան Փաշինյան հանդիպում տեղի ունենա, և տպավորություն է ստացվում, որ այս դեպքում Մակրոնը, այսինքն պաշտոնական Փարիզը և պաշտոնական Վաշինգտոնը միասին առանձին ֆորմատով են աշխատում Հարավային Կովկասի ուղությամբ, Եվրամիությունը մեկ այլ ֆորմատով։ Արդյոք նման տպավորություն կա։ Ես չեմ կարծում, որ Եվրամիությունը այլ ֆորմատով աշխատում է, այն պարզ պատճառով, որ Եվրամիությունը ըստ էության ռեսուրս էլ չունի այլ ֆորմատով աշխատելու, և բազմիցս ասել եմ, եթե Եվրամիության որևէ նախաձեռնություն ակնկալվում է ինչ-որ արդյունավետության հեռանկարով, ապա դա չի կարող տեղի ունենալ առանց Միացյալ Նահանգների որոշակի աջակցության, որովհետև Եվրամիությունը որպես այդպիսին, այսպես գործիքակազմ ինքնուրույն չունի համենայն դեպս Հարավային Կովկասում, այդ տեղում է գործիք է այս դեպքում, բայց արդեն արևմտյան ավելի խոշոր կենտրոնի Վաշինգտոնի ձեռքում համակարգելու է այդ որոշակի գործեր։ Մեծ հաշվով այսպես սուբյեկտ է, որը գոնե հիմա կարծես թե ավելի շատ իներցիոն գոյություն է պահպանում, հաշվի առնելով ավելի լայն աշխարհակահաղաղական իրողությունները, և բնականաբար եվրոպական քաղաքականությունը այսօր ամբողջապես Վաշինգտոնյան թելադրանքի կամ ուղեցրի մեջ է։ Այլ բանը իհարկե առանձին Ֆրանսիայի ռազմավարությունը, մենք տեսնում ենք, որ Ֆրանսիան այո իրեն դիրքավորում է որպես հավաքական արևմուտքի մաս, բայց միևնույն ժամանակ իհարկե փորձում է նաև պահպանել իր ինքնուրույնությունը, թե ընդհանրապես քաղաքականության, ռազմավարության ավանդույթի վերումով, այսինքն լինելով խոշոր խաղացող ավրամյակներ շարունակ, և միևնույն ժամանակ նաև փորձելով այսօր շարունակել այդ դերակատարումը, և Ֆրանսիայի նախագահը այդ եվրոպական սուվերենության գաղափարը հենց ինքն է ձևակերպել, և ի դեպ Պրահայում վեհաժողովը, որ պետք է տեղի ունենա եվրոպական քաղաքական համայնքի, դա ևս Ֆրանսիայի գաղափարն է, և այդ գաղափարը որքան էլ ընդհանուր առմամբ հավաքական արևմուտք այդ հասկացության շրջանակում պտտվող, դիտարկվող տարբերակների մեջ է, բայց անկասկած է նաև, որ տողատակում սա ֆրանսիական ռազմավարության առաջմղման տրամաբանություն ունի, որովհետև Մակրոնի գաղափարի հիմքում հետևյալն է, որ պետք է մշակել եվրոպական անվտանգության նոր համակարգ և նոր միջավայր, և այստեղ Թուրքիայի և Ադրբեջանի ներգրավումն է նաև հետաքրքիր, իհարկե Հայաստանը ևս կա, բայց հաշվի առնելով այն քաղաքակրթական դիրքավորումը, որ ունեն թե Թուրքիան, Էրդողանյան Թուրքիան և թե Ադրբեջանը։ Այսինքն մենք տեսնում ենք Ֆրանսիայի առանձին և ակտիվ ջանքը դիրքավորվել որպես խոշոր խաղացող, նաև հասկանալով իհարկե, որ Ֆրանսիան էլ այսօր ունի
գործիքա կազմի էֆեկտիվության եւ կենսունակության խնդիրներ, բայց ամենայն դեպս Եվրամիություն չէ, այսպես ասած, Ֆրանսիան իր ուրույն խորքը ունեցող, քաղաքական եւ քաղաքակրթական խորքը ունեցող առանձին սուբյեկտ է, եւ հիմա փորձում է դիրքավորվել եւ դուրս չմնալ նաեւ Հարավկովկասյան գործընթացներից։ Մակրոնի մասնակցությամբ քարակողմ հանդիպումը ես գնահատում եմ այդ տրամաբանության մեջ։ Դպրոցուն է ստացվում, որ հիմա Եվրոպայում, եթե ժամանակին Մերկելի ժամանակ որոշակի հեգեմոնիա ուներ Գերմանիան եւ որոշումների կայացման հարցում ինչ-որ առավելություններ ուներ, կարծես այդ դապնեպսակը հիմա վերցնում է Մակրոնը, հաշվի առնելով այն, որ Մերկելի պես քաղաքական գործիչ չի Շոլցը եւ չունի այդ իշխանությունը Եվրոպայի վրա, ինչպես ունենք Մերկելը։ Ես կարծում եմ, որքան էլ Գերմանիան առաջատար էր, այդուհանդերձ Գերմանիայի առաջատարության հիմքում տնտեսական հաջողություններն ու արդյունքներ, միևնույն ժամանակ այդտեղ շատ էական, հոգեբանական եւ նաեւ քաղաքական խնդիր կար այն, որ Գերմանիան այդուհանդերձ խոշոր պարտություն, համաշխարհային պատերազմի պարտություն կրած, կապիտուլացված եւ հետո Միացյալ Նահանգների խնամքի ներքո ինչ որ ոտքի կանգնած Եվրոպայի առաջատարներ եւ պետությունը։ Այլ բան է Ֆրանսիան, Ֆրանսիան եւս տուժել էր երկրորդ համաշխարհայինի ժամանակ, հետո դաշնակիցների օգնությամբ ազատագրվեց եւ այլն, բայց այդուհանդերձ ֆրանսիական քաղաքական խորքը ես կարծում եմ ուներ որոշակիորեն ավելի մեծ ավանդութային ազդեցություն եվրոպական քաղաքականության համատեքստում, եւ այս տեսանկյունից իհարկե Ֆրանսիան համեմատաբար ավելի ծանրակշիռ քաղաքական դերակատար էր։ Գերմանիան փորձում էր դառնալ այդպիսին։ Հիմա օրինակ տեղի ունեցող պատերազմը լրջագույն հարված է հենց Գերմանիային, Գերմանիայի այդ հավակնություններին, այսինքն ձևավորվեց տնտեսական բազան, որի վրա պետք է կառուցվեր նաև քաղաքական հավակնությունների այդ հաջորդ հարկերը, եւ այստեղ ի դեպ հիշենք ուկրաինական պատերազմից առաջ Գերմանիայի ռազմածովային ուժերի հրամանատարը շատ էական հայտարարություններ էր արել Հնդկաստանում հնդկական գեներալակազմի հետ փակ հանդիպմանը, եւ դրանցով ներկայացրել Գերմանիայի քաղաքական հավակնությունները, եւ այդ հայտարարությունները բավական թանկ նստեցին նրա վրա։ Պաշտոնազրկվեց, եթե չեմ սխալվում։ Այո, արևմուտքի ավելի շատ ամերիկա-բրիտանական գծի ճնշման ներքո Գերմանիան ստիպված էր պաշտոնանք անել, բայց ուզում եմ ասել, տնտեսական հենքը ձևավորել են եւ հաջորդիվ արդեն քաղաքական հենքի ձևավորմանը պետք է անցնեին, բայց այն պատերազմը, որ բռնկվեց Ուկրաինայում, սա իհարկե առաջիններից մեկը թուլացնում է հենց Գերմանիայի դիրքերը։ Բոմբադրեն գանք ռուսական դափնիների։ Ես վստահ եմ հիշում եք ասուլ մի ասուլիսներից մեկի ժամանակ Մարիա Զախարովան ասաց, թե ինչ նպատակի արևմուտքը հետապնդումքի թռնցնելով Հարավային Կովկասի, ինչը ուզում է մեր դափնինները վերցնել։ Եվ այժմ եվրոպական եւ առհասարակ քաղաքական արևմուտքի ակտիվության պարագայում մեր խնդիրների լուսման տեսանկյունից Ռուսաստանը կարծես իրապես երրորդական չորրորդական պլան է մղվել։ Հիմա ակտիվ չեն խոսում ոչ Մհեր Գրիգորյանի ֆորմատի մասին, փող վարչապետների, ոչ որևէ այլ ֆորմատի մասին, պարզապես պարբերաբար ռուսական արտգործնախարարությունը հայտնում է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը պիտի հետևեն նոյեմբերի փաստաթղթին, եւ սա է սուրբ գիրքը, որը անձամբ ստորագրել է Վլադիմիր Պուտինը։ Դա տեղի չի ունենում եւ հիմնական գործառույթի իր վրա վերցրել է հայ-ադրբեջանական հարցերի կարգավորման արևմուտքը, արդյոք Ռուսաստանը արդեն կորցրել է այդ հարաբերությունների կարգավորման կամ չասենք կարգավորման, գուցե կառավարման գործիքակազմը, թե սա պարզապես պատրանք է։ Նախ նկատենք, որ Ժնևում հոկտեմբերի 2-ին տեղի ունեցած Միրզոյան Բայրամով հանդիպումից հետո եղավ տեղեկություն, որ խոսվել է փոխվարչապետների գլխավորությամբ սահմանազատման աշխատանքային խմբի հանդիպումը նոյեմբերի փոխարեն հոկտեմբերին, այսինքն ավելի շուտ անցկացնելու մասին։ Ադրբեջանական կողմը դա ներկայացրել էր որպես իր առաջարկ, Երևանը արձագանքեց, որ դա քննարկվել է, բայց եղել է Երևանի առաջարկը, այսինքն ասել, որ մոռացվել են այս ֆորմատները, ես իհարկե այդպես չէի ասի, բայց նկատելի է, որ այս փուլում, առնվազն այս փուլում Ռուսաստանը, եթե պայմանական ասեմ, այսպես տակտիկական նահանջի դիրքում է։ Սա իհարկե պայմանավորված է առաջին հերթին այն խնդիրներով, որ Ռուսաստանն ունի Ուկրաինայում, եւ այն բեռով, որ վերցրել է իր վրա ուկրաինական ճակատում, եւ սա էապես սահմանափակում է Կովկասում նրա կենսունակությունը եւ ակտիվ հարցեր լուծելու հնարավորությունը, որովհետեւ այստեղ պահանջվելու է ռազմաքաղաքական ներուժ, որը Ռուսաստանը ամբողջությամբ կենտրոնացրել է ուկրաինական ուղղությամբ, եւ սա բոլորը շատ լավ հասկանում են, եւ առաջին հերթին հասկանում են Թուրքիան եւ Ադրբեջանը։ Ըստ այդմ հասկանալի է նաեւ, որ Ռուսաստանի ձայնը նրանց համար այդքան էլ ազդեցիկ չի լինելու, առավել եւս որ վերջին
թերևս տասնամյակում ընդհանրապես ազդեցիկ չի եղել։ Եվ այս տեսանկյունից հիմա մենք տեսնում ենք այդ տակտիկական նահանջի փուլը, այստեղ բնականաբար հարց է առաջանում, արդյոք կլինի տակտիկական նահանջից հետո արդեն ռազմավարական նահանջի փուլը, այսինքն անվերադարձ ինչ-որ շրջան, այս հարցին թերևս որևէ մեկը չի կարող պատասխանել, իհարկե Հայաստանում կան մարդիկ, որ պատասխանում են, բայց ես չունեմ այդ պայծառատեսական հատկանիշները եւ չեմ կարող ասել, սա կախված է նրանից, թե ինչպես կզարգանա իրավիճակը Ուկրաինայում, որովհետեւ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը այնտեղ իհարկե ունի շատ բարդ եւ ծանր խնդիրներ, բայց նաեւ որոշակի այսպես նախահարցակողական տրամաբանությամբ քայլեր է կատարում, նկատի ունեմ հանրակրվեն ուժերի վերադասավորում եւ այլն, սա իհարկե ինչ որ իմաստով քարոշչական ճակատում գուցե փորձում են արդարացնել ռազմական որոշակի պարտությունները, այսպես ասենք տեղային, բայց նաեւ ակնառու է, որ այդ հանրակրվեների հանգամանքը քաղաքական լրջագույն սահման է դնում Ռուսաստանի առաջ, որովհետեւ Սանդուկը բարձրացնում են իրենց։ Այո, այսինքն այդտեղ կամ պաշտպանում ես եւ ցույց ես տալիս, որ դու կարողանում ես քաղաքական քո որոշումներին տեր լինել, կամ այդտեղ ստացված հարվածները արդեն դառնում են շատ ավելի ցավոտ, այսինքն այս կամ կամի գիծը, երես այդ գործում ես։ Այո, կամ կամի գիծը Ռուսաստանի համար արդեն շատ ավելի հստակ է դրվում եւ այդ քայլին գնում են իրենք։ Այս իմաստով մի քիչ գուցե հնչի տարօրինակ, բայց ես կարծում եմ այն ակտիվությունը, որ այսօր այստեղ ունեն Միացյալ Նահանգները եւ որի շնորհիվ փորձում են կառավարել իրավիճակը եւ կայուն պահել, որոշակիորեն նաեւ կարող է շահեկան լինել հենց Ռուսաստանի համար, ինչ նկատի ունեմ, որքան էլ որ Զախարովան, չգիտեմ, Լավրովը, ընդհուպ Պուտինը կարող են հայտարարել, այսինքն դա ժանրի կանոնն է, բնականաբար երբեք չէին հայտարարելու, որ այդուհանդերձ գոհենք, որ ամերիկացիները կայուն են Պան Կովկասը, սակայն տևական ժամանակ բոլորը խոսում էին այն մասին, այդ թվում նաև մենք, որ այստեղ կա ռուսների հանդեպ երկրորդ ճակատ բացելու ռիսկ, և այդ ռիսկը իսկապես ունեն ռուսները, որովհետև եթե իրավիճակը Կովկասում ապակայունանա շատ ավելի մեծ մասշտաբներով, իրենք ստիպված են լինել ու ներգրավել այդտեղ, և այդ ռեսուրսը որտեղից գտնել եւ ինչպես, մեծ հարց է մեղմ ասած։ Եվ եթե ամերիկացիները այդուհանդերձ կարողանում են կառավարել, իհարկե որոշակիորեն իրենց օրակարգը առաջ բերելով, որը ռազմավարական հերանեկարում կարող է համահունչ չլինել եւ թերևս մեծ հավանականությամբ համահունչ չէ ռուսական հերանեկարին, այդուհանդերձ տակտիկական մակարդակում ռուսները կարող են գող լինել դրանից, եթե այստեղ իրավիճակը կայուն եւ կառավարելի է լինում, կձգտեն անշուշտ, որպիսի այդ պրոցեսը դուրս չգա իրենց վերահսկողությունից, ես կարծում եմ գոնե առայժմ իրենք ունեն այդ ռեսուրսը պահել այդ ամենը վերահսկողության տակ եւ ռազմավարական անդառնալիության փոստ չընկնել, բայց ինչ կլինի հետո, սա իհարկե մեծ հարց է եւ մենք պետք է այս բոլոր հարցերի տարբերակները եւ հնարավոր սցենարները ամբողջապես հաշվարկենք, որպեսզի մենք ունենանք պատրաստ մեր անելիքը իրադարձության այս կամ այն տրամաբանությամբ զարգանալու դեպքում։ Առայժմ ես կարծում եմ շատ ողջունելի է, որ Միացյալ Նահանգները իրենց ակտիվ ջանքով կարողանում են իրավիճակը վերադարձնել կայուն կառավարելիության հուն, սա շատ կարևոր է նաև Հայաստանի համար շատ հասկանալի պատճառներով, խաղաղությունը եւ կայունությունը գոնե առայժմ այս ռեգիոնում թերևս ամենից անհրաժեշտը Հայաստանին է, էլի շատ պարզ եւ տրամաբանական պատճառներով, եւ հիմա եթե Միացյալ Նահանգների ակտիվությամբ հնարավոր է այս հարցերը լուծել, սա իհարկե պետք է օգտագործել եւ պետք է փորձել օգտագործել ընդհանրապես ժամանակը եւ տարածությունը մեզ համար ավելի հեռանկարային հարցեր լուծելու համար։ Հա, տրամաբանական է, որ Ռուսաստանը այս պարագայում գուցե կողմ լինի, որ Ադրբեջանը որովի կերպ զսպի, որտեղ տպավորությունը ստացվում Մոսկվան չունի են բավարար ռեսուրսեր, սպանիայի Բաքվին, Ադրբեջանը իրենց չի լսելու, Ալիևը ունի այդ հնարավորությունը, Ալիևի թիկունքին Էրդողանն, Էրդողանը ոչ պակաս այսպես Պուտինը խուլիգանական վարքագծով, խաղով, այսպես բոլորի վրա թքած ունենալով, այո, ոչ պակաս Պուտինը, եթե չասենք գուցե ավելի Պուտինը, Պուտինը ունի Էրդողանի կարիքը, մենք դա տեսնում ենք, եւ այս տեսանկյունից իրենք իհարկե չեն գնա առավել եւս, այսօր ընդհանրապես այս վերջին երկու, ընդհուպ երկու տասնամյակում է Ռուսաստանի քաղաքականությունը դա, առավել եւս հիմա իրենք շատ ավելի ունեն այդ ամենի կարիքը եւ բնականաբար չեն գնա Թուրքիայի հետ կամ Ադրբեջանի հետ արճակատման, իսկ ասել բաներ, որոնք հետո չեն կարողանալու քաղաքականապես պաշտպանել, սա բնականաբար որևէ ուժային կենտրոն, թույլ կամ ուժեղ ուժային կենտրոն բնականաբար չի անի, որովհետև սա արդեն հեղինակության հարց է, որը իր քաղաքական հետևանքներ ունի եւ այլն։
Եվ ներողություն, եւ նաեւ այստեղ շատ հետաքրքիր է Իրանի տարբերակը, այս թեմայի շրջանակում է, դրա համար եմ ուզում դիտարկել, այստեղ շատ հետաքրքիր է Իրանի ակտիվության տարբերակը, եւ կարծում եմ սա էլ Ռուսաստանի համար կարևոր գործոն է, եւ չեմ բացառում նույնիսկ, որ Ռուսաստանը իր այդ իմ նշած տակտիկական նահանջի համատեքստում փորձում է փոխհատուցել այդ ռեժիմը Իրանի ակտիվության ռեժիմով. Մենք ակնհայտ տեսնում ենք Իրանի ակտիվությունը, որը իհարկե ինքնին պայմանավորված է ամերիկյան ակտիվությամբ, թե Իրանի համար սա ոչ պակաս մտահոգիչ է, քան օրինակ Ռուսաստանի համար, բայց նաև տեսնում ենք Իրան-Ռուսաստան սերտ գործակցությունը վերջին շրջանում, և կարծում եմ սրա որոշակի մաս է նաև իրանյան ակտիվությունը, և դրա միջոցով Մոսկվան նաև կարող է դիտարկել իրավիճակի ընդհանուր կառավարելիության խնդիր, այսինքն որպեսզի վերահսկողությունից դուրս չգա իրավիճակը և չվերածվի արդեն, ինչպես նշեցի, ռազմավարական փոսի. Այս պահին ես դիտարկում եմ այս հարաբերակցությունը։ Ձեր խոսքից տպավորություն է ստացվում, որ փոքրի շատ է կառավարելի է կենտրոնների կողմից իրավիճակը, այս պահի դրությամբ կոնսենսուս կա, որ պատերազմը այստեղ խոշոր պետք չէ, և այդ կենտրոնները, որոնք այստեղ բացի Թուրքիայից և Ադրբեջանից ունեն որոշակի շահեր, ամեն բան անելու են, որ այդ պատերազմը այստեղ հանկարծ այս պահին կարծում եմ կա այդ կոնսենսուսը, պարզապես ամբողջ խնդիրն այն է, որ ընդհանրապես այսօր աշխարհակաղակական իրավիճակն այնպիսին է, որ հաջորդ պահին կարող է տրամաբանությունը փոխվել արմատապես, այսինքն սա է այսօրվա առանցքային և գլխավոր ոչ միայն ռեգիոնալ, այլ համաշխարհային խնդիրը, որ ցանկացած հաջորդ պահի իրավիճակը կարող է փոխվել ընդհանրապես և դուրս գալ վերահսկողությունից։ Բամբադրան, հիմա դառնանք մի քիչ հանրային տրամադրությունների մեջ էլ խնդիր դարձած ՀԱՊԿ-ի և Ռուսաստանի գործողությունների կամ անգործությանը։ Հայտնի դարձավ, որ Ֆրանսիայի պաշտոնական նախարարի մակարդակով հայտարարվեց, որ այո, դիտորդական առաքելություն է գալու Հայաստան, դիտարկելու հայ-ադրբեջանական սահմանի իրավիճակը։ Նրա մասին խոսվեց նաև Արադ Միրզոյան, Նեթոնի Բլինքեն երեկվա հեռախոսազրույցի շրջանակներում, որ այդ մեխանիզմները չգիտեմ, որ կողմն է նախաձեռնել, նախաձեռնությունը զանգի ասվում է, որ ամերիկյան կողմից է, բայց թե ով է նախաձեռնել այդ զրույցը միջազգային մեխանիզմներ ներդնելու Բլինքենը, թե Արադ Միրզոյան, հստակ ասել չստացվեց ռելիզին հետևել, բայց կարծես արևմուտքում այո կա որոշակի համաձայնություն, որ այստեղ պիտի տեղակայվեն միջազգային դիտորդներ, միջդեռ Ռուսաստանից մի քանի անգամ հայտարարություն են հնչել, որ սա խոշոր-խոշով անթույլատրելի իրենց համար, և իրենց առաջարկներ ներկայացրել ՀԱՊԿ-ի շրջանակներում դիտորդական առաքելություն Հայաստան ուղարկելու մասով։ Կոպիրկենը այսօր պատասխանելով հարցին, արդյոք ինչ արդյունքներ տվեց Ստանիսլավ Զասի Հայաստան ժամանելը, ասել է, ինչպես ինձ հայտնի է, Զասը Հայաստանության վարչապետին զեկուցել այն առաջարկությունները, որոնք ՀԱՊԿ-ի Միացյալ շտաբը մտադրվում է մշակել ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարների ուսումնասիրության համար։ Կարծում եմ, խոսքն այն կոնկրետ քայլերի մասին է, որոնք պետք է գործնականում ցույց տան կազմակերպության ներկայությունը և դրա այս տարածաշրջանում, և վերջում էլ հավելել է, անհիմն են շահարկումները, թե Ռուսաստանը երես է թեքում տարածաշրջանից ու Հայաստանից, պաշտոնապես հայտարարում են, որ դա ավելին է, քան սպեկուլյացիա։ Հիմա արդյոք Ռուսաստանը համակերպվելու են գաղափարի հետ, որ ֆրանսացի զինվորը, հաշվի առնելով պաշտպանության նախարարության մակարդակում արված հայտարարությունը, ոտք է դնելու Հայաստանի տարածքի վրա, և մշտադիտարկում է իրականացնելու հայ-ադրբեջանական սահմանը։ Ի վերջո, որոշակի գործիքակազմից և Ադրբեջանն է զդեպքում զրկվում, և Ռուսաստանն է զրկվում։ Ինչպես է սա արդյունք։ Ինչն է մեզ հիմք տալիս խոսելու, որ կա իրատեսական այդ հնարավորությունը, որ ֆրանսիացի զինվորը ոտք է դնելու այստեղ, իսկ Ֆրանսիան ունի այդպիսի որոշում կամ մտադրություն։ Այո, Ֆրանսիան արել է հայտարարություններ, և այդ հայտարարության արդյունքում հաջողվել է Մակրոն Ալիև կոմունիկացիա ձևավորել, և ինչպես նշեցի, լուծել Ֆրանսիայի դուրս չմնալու և պրոցեսի մեջ լինելու հարցը։ Տեսեք, մի հետաքրքիր դիտարկում, նոյեմբերի 9-ից հետո, 2020 թվականի պատերազմից հետո, Ֆրանսիայի խորհրդարանը ճանաչեց, երկու պալատները ճանաչեցին Արցախի անկախությունը, ինչը բնականաբար շատ մեծ ոգևորությամբ էստեղ ընդունվեց, հատկապես հաշվի առնելով այն ցավը, որ ապրում էինք մենք այդ շրջանում։ Բայց գործադիր իշխանությունը որևէ կերպ ընթացք չտվեց այդ ամենին, և հակառակը, նույնիսկ շատ հստակ դիրքավորված արտահայտեցին, որ սա չի բխում Ֆրանսիայի շահից և նպատակահարմար չէ։ Ես կարծում եմ, Ֆրանսիան պարզապես այդ քաղաքական օրգանիզմի երկու, այսպես ասած, թևերի խաղով
Parzapes ցույց տվեց, որ եթե procesnere zarganan այնպես, որ Ֆրանսիան պետք է դուրս մնա խաղից, Ֆրանսիան կարող է կատարել ընդհուպ, ահա, այսպիսի կտրուկ գործողություններ. Այսինքն ստեղծվեց ինչ որ նախադրյալ կամ ցույց տրվեց, որ իրենք պատրաստ են այդ կտրուկ գործողությունները անելու, բայց իրենց գլխավոր խնդիրը խաղի մեջ մնալն է եւ ոչ թե դրանք անելը. Ես կարծում եմ առ այսօր Ֆրանսիայի դիրքորոշումը եւ շատ հասկանալիորեն Da, e. Եվ հիշենք նաև Ֆրանսիայի նախագահի, ներողություն, Ֆրանսիայի դեսպանի, արդեն նախկին դեսպանի հարցադրույցներից մեկը, որտեղ նա նշում էր, որ Ֆրանսիայի նախագահը դիտարկում է ռեգիոնալ այցի հնարավորությունը, բայց նա կայցելի, եթե այցը լինի ոչ միայն Հայաստան, այլ նաև Ադրբեջան, այսինքն այստեղ մենք մեզ պատրանքների գիրկը չնետենք։ Այո, արվում են շատ կարևոր հայտարարություններ, այո, դրանք մեզ համար աշխատանքի եւ մեր խնդիրները լուծելու դաշտ են ստեղծում եւ փորձենք եւ ակտիվորեն աշխատենք, բայց չհայտնվենք պատրանքների մեջ, թե Ֆրանսիայի զինվոր է գալու այստեղ եւ այլն։ Դե զինվոր ասելով դա ճակերտներում է ասված, ամենակարևորն առաքելության, նաեւ դիտորդական առաքելությունը, որովհետեւ տեսեք խնդիրը ինչն է, դիտորդական առաքելությունը դա արդեն նշանակում է ստանձնել պատասխանատվություն երկարաժամկետ իմաստով։ Ես ամենևին նախ չեմ տեսնում այդ հայտարարություններից բացի, որ կա այդ պատրաստակամությունը, եւ երկրորդը ընդհանրապես չեմ համարում, որ կստանձնեն պատասխանատվություն մի պարագայում, երբ կա չլուծված կոնֆլիկտը։ Եթե լինի կոնֆլիկտի լուծման ուղղությամբ համաձայնությունների այնպիսի աստիճան, որ իրենք տեսնեն, որ սա իսկապես երկարաժամկետ առումով այն օրակարգն է, որ փորձում են առաջ տանել, ապա այդ դեպքում կարող են ստանձնել պատասխանատվություն։ Բայց առայժմ մենք տեսնում ենք ընդհանրապես նախնական բանակցությունները, եւ ես չեմ պատկերացնում, որ թե Վաշինգտոնը, թե Փարիզը եւ Բրյուսելի մասին ընդհանրապես չեմ խոսում, ինչ պատճառով ինչպես նշեցի, պատրաստ են ստանձնել այդ պատասխանատվությունը։ Առավել եւս, որ այո, ես համաձայն եմ այստեղ Ռուսաստանին դուրս գրել ռեգիոնից, սա ես կարծում եմ քաղաքական անհամարժեքություն է։ Եվ երբ խոսում եմ օրինակ տակտիկական նահանջի ռեժիմի մասին, սա բնականաբար պայմանական իմաստով, այսինքն այդ ակտիվությունը չենք տեսնում, բայց սա չի նշանակում, որ կա դիրքերը զիջելու եւ դուրս մղվելու մտադրություն, ցանկություն կամ չգիտեմ։ Այս իմաստով մենք իսկապես բավական բարդ գոտում ենք, եւ պատրանքներ պետք չէ ունենալ, որ առավել եւս Ռուսաստանին կազատեն այդ պատասխանատվությունից։ Տակտիկական իմաստով մենք հիմա տեսնում ենք, որ կայունության հարցերն են լուծում եւ այլն, իրենց քաղաքական օրակարգը առաջ բերելու համար մենք տեսնում ենք բանակցային քայլեր են արվում, բայց այդ ամեն ինչը ռազմավարական իմաստով այդուհանդերձ ներկայումս միտված է թերևս երկու խնդրի՝ Իրանի խնդիր եւ Ռուսաստանի խնդիր։ Եվ այս պայմաններում ավելի երկարաժամկետ առումով, քանի դեռ Ռուսաստանը ռեգիոնում է, քանի դեռ Ռուսաստանը կռվի պատերազմի նոր փուլ է սկսում Ուկրաինայում, որևէ մեկը Կովկասում Ռուսաստանին չի ազատի Հայաստանի անվտանգության համար պատասխանատվությունից, առավել եւս շատ լավ իմանալով, որ ռուսները կամ ցանկության բացակայության, կամ կարողության բացակայության, կամ երկուսի բացակայության պատճառով տապալելու են այդ պարտականությունը, այսպես ասած, հետեւաբար ինչու ռուսներին ազատել, այո, ես դիտարկում եմ, որ արևմուտքը շարժվելու է այս տրամաբանությամբ գոնե տեսանելի հեռանկարում։ Պարոն Վազարյան, եւ ամառավերջում հենց նոր տեղեկատվություն եկավ, որ պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հոկտեմբերի 5-ին ժամը 19:40-ից 20:00-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները ականանետերի եւ խոշոր դրամաչափի իրազեկային զինատեսակների կիրառմամբ կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ։ Նշվում է, որ այս պահի դրությամբ հակառակորդի կրակը լրացված է, ասել է, թե բնայուն դեռ ունեն մտավախություն, որ կրակը հաջորդ պահին կարող է վերսկսվել։ Ինչու է սփուլում եւ այսօր սա տեղի ունեցավ, արդյոք սա կրկին պետք է դիտարկել վաղվա հանդիպումների կոնտեքստում։ Ես բնականաբար չեմ կարող ասել, այս միջադեպերը լինում են քաղաքական հրահանգով, թե կարող են լինել օրինակ մեկ անկանոն կրակոցից, որովհետև ի վերջո պետք է նկատի առնել, եւ ես սրա մասին ասել եմ միշտ, նաեւ 44-օրյա պատերազմից առաջ, որ ի վերջո երկու զինված բանակներ դեմ դիմաց կանգնած են ընդամենը 100 մետրերի հեռավորության վրա, եւ այս իրավիճակը վերահսկելի պահել բացարձակապես անհնար է, հատկապես այսօրվա լարվածության պայմաններում, եւ մեկ գործողությունը կարող է բերել կրակոցների, այո, օրինակ
Վարչապետ Փաշինյանը օրեր առաջ տեղի ունեցած այդ հերթական ողբերգական կրակոցների մասին նշում էր, որ պարզապես կրակ են բացել մեր շինարարական տեխնիկայի վրա, որն աշխատում է սահմանում եւ մեր կողմը պատասխանել է, ու այդպես փոխհրաձգություն եւ այլն։ Իմ ասա քաղաքական հրահանգով արված հրադադարի խախտումը, թե գործել է հենց այդ երկու բանակներ դեմ դիմաց կանգնած եւ ցանկացած ինչ որ քայլ կարող է բերել այսպիսի փոխհարաձգություն, շատ բարդ է ասել, բայց տվյալ պարագայում արդեն գոնե այս ժամանակահատվածում այդ ամեն ինչի պատասխանատվությունը փաստացի Միացյալ Նահանգների վրա է, որտեղ Միացյալ Նահանգներն է այս փուլում հանձնառություն ստանձնել, իրավիճակը առաջ մղելու եւ կարծես թե գոնե Հայաստանից դրական արձագանք է եղել, իսկ Ադրբեջանի պարագայում եթե չի ստացվում Ադրբեջանին զսպել, ապա այստեղ հարց է առաջանում այդ դեպքում ավելի լայն զսպումները որքանով կարող են էֆեկտիվ կամ հուսալի լինել այս դեպքում։ Եվ հիմա գոնե այս շրջափուլում այդ ամենի պատասխանատուն կլինեմ, մենք մշտապես կարող ենք ասել եւ պետք է ասել, որ կա դաշնակից փաստը թղթավորված եւ այլն եւ այլն, որը պետք է կատարի իր կպարտավորությունը, բայց չի կատարում։ Բայց մեր խնդիրը հիմա մենակ դա նշելը չէ, մենք պետք է լուծենք հարցեր։ Եվ քանի որ չենք կարող լուծել օբյեկտիվորեն, չենք կարող լուծել այսօր դաշնակցի հարց մի շարք պատճառներով, մենք պետք է պարզապես ընթացիկ հարցեր լուծենք, եւ այս դեպքում այն կողմը, որը ակտիվ հանձնառություն է ստանձնել իրավիճակի քաղաքական կառավարման եւ առաջմաման համար, նրա առաջ պետք է դրվի պատասխանատվություն նաեւ, այո, մենք գիտենք մեր դաշնակիցը չի կատարում, դուք էլ գիտեք, որ մենք չենք կարող դաշնակցին այսպես երեսին դուրը շրխկացնել, որովհետեւ դա եւս նոր անվտանգային ռիսկեր կարող է լինել, եւ մեզ եւս անհրաժեշտ է իմանալ, իսկ այդ ռիսկերի դեմ դուք ի վիճակի եք կամ ցանկություն ունեք, թե ոչ։ Եվ այս պարագայում պետք է պարզապես հանձնառություն ստանձնող կողմը իսկապես կարողանա ապահովել այդ հրադադարի պահպանման լիակատար ռեժիմը։ Քաղաքական հիմք ունի, թե ոչ, սա իսկապես բարդ է ասել, բայց էլի գամ նրան, որ այսօր մի իրավիճակ է, երբ կարծում եմ իրատեսական չէ առաջնորդվել այն տրամաբանությամբ, որ կա ինչ-որ մեկը, որը բոլոր հարցերը կարող է լուծել ցանկության դեպքում եւ ցանկացած դեպքում։ Չէ, չկա այդ մեկը, եւ էլի կրկնեմ, այստեղ պատրանքներ չպետք է ունենալ։ Դրա համար մեր խնդիրն է աշխատել ինտենսիվ բոլոր ուղություններով, որքան կբավականացնեն մեր ձեռքերը եւ չգիտեմ հնարավոր ամեն ինչ։ Մասնագիտական իտական ռեսուրսները առնվազն դիվերագիտական։ Սա լրջագույն աշխատանք է պահանջում, որովհետեւ մի բան էլ նշեմ եւ եզրափակեմ, այսօր մենք կանգնած չենք այսպես Արևմուտք եւ Ռուսաստան խնդրի առաջ։ Այսօր մենք պետք է դիտարկենք, որ տեղի ունենում մեծ վերափոխում ընդհանրապես, եւ եթե այս կողմը դիտարկենք հավաքական Արևմուտք, ապա մյուս կողմում պետք է տեսնել արդեն ոչ թե Ռուսաստան, այլ Եվրասիա։ Եվրասիական անվտանգության համակարգի շուրջ մեծ խմորումներ, եւ Հայաստանը պետք է հաշվի առնի, որ մյուս կողմում ահա այս շատ ավելի մեծ ռեգիոնն է, իր շահերով, իր հետաքրքրություններով, այո, միմյանց հետ նաեւ գուցե խնդիրներով, բայց նաեւ ընդհանուր որոշակի շահերով եւ հետաքրքրություններով։ Ֆորմալներ ամենավերջում հակիրճ, եթե կարելի է մեկնաբանեք, այն թեզը, որը ագին քննադատությունների է ենթարկվում եւ որը մեկ դրան չի հավատում, խոսքը դնում է Բաքու Ստեփանակերտ շփումների մասին, որի մասին Նիկոլ Փաշինյանը այսօր ազգային ժողովում եւս խոսեց, ասել է թե մեխանիզմներ մշակել, որ Բաքուն եւ Ստեփանակերտը սկսեն միացի շփվել։ Գուցե սա ալումի շատ բարի նպատակներով, իբրև սուբյեկտայինությունը Արցախի բարձրացնելու ու ինչ որ հենք ստեղծելու, որ հետագայում տեսեք, եթե Բաքուն խոսում է Ստեփանակերտի հետ, նշանակում է դա սուբյեկտ է, իսկ եթե սուբյեկտը ունի ինքնորոշման իրավունք եւ այլն եւ այլն, բայց որևէ մեկը սրան չի հավատում։ Խելքին մոտ է, որ Բաքուն կգնա Ստեփանակերտի հետ որևէ տեսակ պաշտոնականին անգամ աննշան մոտ գտնվող շփման, թե ոչ։ Երկու հանգամանք կա, մեկը պետք է այդ հայտարարությունները դիտարկել իրավիճակի կայունությունը կառավարելու տակտիկական խնդիրների շրջանակում, այսինքն ընթացիկ, նույնիսկ տակտիկական են, չէ, ընթացիկ առօրյա խնդիրների շրջանակում։ Մյուսն այն է, որ վերջին հաշվով որն է ինքնորոշման իրավունքի սկզբունքային պահերից մեկը, որ այո, պետք է լինի հենց այդ շփումը, այսինքն Ստեփանակերտը պետք է որպես սուբյեկտ գա
են դաշտ, որտեղ, այո, Բաքու և Ստեփանակերտ հարաբերություն պետք է լինի։ Բայց անշուշտ ամբողջ հարցն այն է, թե հիմա, երբ խոսվում է այդ մասին, ինչպիսին է բովանդակությունը մեխանիզմների, որովհետև մենք գիտենք Բաքվի դիրքորոշումը, և այն դիրքորոշումը, որ ունի Բաքուն, դա պարզապես նշանակում է Ղարաբաղի չլինելու դիրքորոշում։ Եվ հետևաբար, եթե Բաքու Ստեփանակերտ օրակարգ դիտարկում է սրա շրջանակում, սա անշուշտ որևէ կերպ չի կարող ընդունելի լինել, բայց ես կարծում եմ Երևանը գաղափարը առաջ է բերում, բայց ոչ ադրբեջանական օրակարգի կամ ադրբեջանական տրամաբանության շրջանակում, եւ այդ իսկ պատճառով նաեւ քննարկվում է միջազգային դերակատարների հետ, որպեսզի այդ ամենը դիտարկվի Ստեփանակերտի սուբյեկտության հեռանկարով։ Մնացյալը արդեն կախված է բնականաբար հայկական կողմի եւ ոչ միայն Երևանի, այլ նաեւ Ստեփանակերտի քաղաքական վարկագծից, կարողություններից, դիվանագիտական հմտություններից եւ այլն, բայց կրկնեմ, ինքը գաղափարը մի արժեք մերժելի չէ, ամբողջ հարցն այն է, թե դրա տակ ինչ բովանդակություն է զարգանալու, ըստ այդմ պետք է մենք կարողանանք մեր դիտարկումը ավելալ գործիքի ինչ որ պահի, ինչ որ ի վերջո պետք է հաշվի առնել, թե այսօր ինչպիսի իրավիճակ կա։ Իրատեսորեն այսօր Երևանը էապես կորցրել է Ստեփանակերտի Արցախի հարցում իր լծակները կամ հնարավորությունները։ Սա իրողություն է, հիմա պատճառները կարող են տարիներով քննարկել, բայց կա իրողություն։ Հետևաբար այս իրողությունից ելնելով մենք պետք է կարողանանք քաղաքական նոր տրամաբանություն եւ նոր մեխանիզմներ ձևավորելով առաջ շարժվել այսօր գլխավոր խնդիրը լուծելու համար, կայունություն եւ ռազմավարական իմաստով իհարկե արդեն մեր շատ հայտնի խնդիրներ լուծելու համար։ Բարոդերեն, անչափ շնորհակալ եմ բոլոր մեկնաբանությունների համար, եւ որ ժամանակ գտակ եկաք, մեր հեռուստադիտողներին ինչ ասեմ, որտեղ առանց հյուրընկալելի քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։